Բարև ձեզ, հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի շողակն Արարատյան հոգևոր ծրագիրն է, հաղորդումը վարում է Հասմիկ Թամամյանը։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք Արարատյան հայրապետական թեմի քանաքերի Սուրբ Հակոբ եկեղեցու խորհրդակատար Տեշմավուն Քահանաղևոնդյանին։ Օրնեցեք Տերայր։ Աստված օրհնի։ Դեր այսօր կցանկանայի զրուցեինք կյանքի և մահվան գաղափարների մասին և ինչի համար է պետք արդյոք անհանգստանալ կյանքի թե մահվան և ինչի մասին հոգ տանել։ Մի անգամ մի գիրք է ընթերցում և այնտեղ հետարքիր մի միտք կար, ասում է, ոմանք այնքան են մտածում հանդերձյալ կյանքի մասին, որ մոռանում են, թե ինչպես ապրել ներկայում, և ոմանք այնքան ուժգնությամբ են ներկա կյանքը սիրում, որ ինձ համար հանդերձյալ կյանք այլևս գոյություն չի ունենում։ Սա մեզ ինքնին հուշում է, որ մեզ համար այդ ամենը պետք է լինի ոսկե միջինը, այսինքն մարդում տրված է կյանք, որի շնորհիվ ինքը արժանի է դառնում հանդերձյալին։ Ըստ քրիստոնեության մարդը ծնվում է մեկ անգամ, ապրում է երկար կամ կաչ մի ժամանակահատված, որից հետո նույն աստծո կամքի համաձայն հրաժեշտ է տալի կյանքին, ավարտելով այն առաքելությունը, որի համար նա ծնվել էր։ Առաքելություն, որի մասին գուցե եւ ինքը որևիցի պատկերացում չուներ, բայց առաքելություն, որը որ իրականացնում էր, այսինքն հստակ ծրագիր, հստակ երբով կարելի այսպես ասել, իրեն գործուղել են երկիր, եւ նա ավարտում է ծրագիրը եւ այլևս աստծո կողմից կանչում դեպի անմահություն, որովհետեւ ըստ քրիստոնեության մարդու հոգին անմահ է, եւ այնուհետեւ այսպես ասած չակերտավոր սպասում, հոգու սպասում մինչեւ Քրիստոսի երկրորդ գալուստ, որից հետո ննջեցյալների հարություն, ահավոր դատաստան, և այլևս դատաստանից հետո արդարների հետ հավիտենական կյանք և երանություն աստծո ներկայության մեջ։ Այս ամենը բավականին աղոտ է, որովհետև որևիցե մեկը այնտեղից չի վերադարձել։ Եվ այս ամենը հիմնվել է, այս ամբողջ գաղափարախոսությունը և այս մոտեցումը, մարդկանց հավատքը զուտ Քրիստոսի խոսքի և խոստումների վրա, որովհետև մենք ոչ միայն հավատում ենք մեր Աստծուն, այլև վստահում ենք։ Վստահում ենք նրա ամեն մի խոսքին, որ ասվել է մեզ, հենց մեզ համար։ Եվ դրան որպես ապացույց Քրիստոս բերել է առակներ, հինգ տակարանը ամբողջությամբ լեցուն այդ ամենով, զուտ պարզ օրինակ, որ Աստված ասում է, ես եմ Աբրահամի, Իսահակի և Հակոբի Աստվածը, և Քրիստոս ասում է, Աստված մեռելների Աստված չէ, այլ ողջերի։ Սա նշանակում է, որ հոգիների անմահությունը գոյություն ունի, որպես այդպիսին մարդիկ իրենց կյանք ապրելուց հետո իրենց հոգիները հարատովում են անմահության մեջ, այսպես կոչված Աբրահամի գոգում կամ հոգված կայանում, և չակերտավոր սպասման մեջ են Քրիստոսի գալիստան։ Ինչու չակերտավորը, որովհետև այդ վայրը դուրս է ժամանակային հատվածի, ժամանակային հասկացությունից, ժամանակը իզորությունը այնտեղ, և այնտեղ չես կարող ասել 10 րոպե մնաց, 20 րոպե մնաց, այնտեղ ակնտարտը կարող է 1000 տարվա նարման լինել։ Եվ միակ միջոցը արժանի դառնալու հանդերձալ կյանքին, այսինքն հանդերձալ կյանքում օրհնության և այնուհետև դատաստանի ժամանակ արդարացմանը, աստվածահաճո կյանքով ապրելը։ Շատերին թվում է, որ եթե իրենք մեղ գործեն, իրենք անպայման գնալու են դժող և կործանվելու են դատաստանի ժամանակ և այլն։ Այո, այդպես է կլինի, բայց Աստված գիտե, որ մենք մեղավոր մարդիկ ենք, մենք ունենք մեր մեղքերը, մենք ունենք մեր սխալները, սակայն եթե մարդ չի հարատևում այդ մեղքի ու սխալի մեջ, այլ ձգտում է կատարելության, գնում է այդ կատարելության դեպի, և ամեն ինչ անում է, որպեսզի մաքրագործվի, որ այլևս այդ ճանապարհի վրա չկանգնի, բնականաբար այդ ամենով հանդերձ, իր ձգտումով հանդերձ և Աստծո ողորմության շնորհիվ և իր կատարած բարի գործերի շնորհիվ մարդը կարող է արժանանալ հավիտենական երանությանը Աստծո ներկայության մեջ։ Լավ, եթե դուրս գանք մեր կյանքի և մեր անհատի որպես մահ գաղափարից, դիմացինի մահը ինչպես ընդունենք Տերեր, ինչպես համակերպենք այդ մտքի հետ։ Ցավալի է, դիմացինի մահը միշտ է ցավալի է մարդու համար, որովհետև այն մարդը, ում սիրում ես, ում հարգել ես, այլևս քո կողքին չէ, սակայն անգամ դրա մեջ մենք պետք է լինենք հասկացող, այսինքն շատ հուղարկավորություններ եմ անցկացել այս տարին ընթացքում, 15 տարվա քաղաքացիության ընթացքում, և մեծ ամասամբ թաղման ժամանակ այդ լաց և գոչումների մեջ միշտ մարդիկ հետևյալ են ասում, ինչ պիտի անենք առանց քեզ, ում թողեցիր, գնացիր, և այլն և այլն։ Տեսեք, ինչ պիտի անենք առանց քեզ, ամբողջ միտքն ու գաղափարը իրենք, որ կործանվում են առանց այդ մարդու, հագուցե և կործանվում են, բայց իրենք շարունակում են ապրել, իրենք ունեն հնարավորություն իրենց սխալները ուղղելու, մահացածի պարագայն այլևս չկա այդ հնարավորությունը, իր կողմից իր սխալը ուղղելու։ Ես միշտ ասում եմ խոսքիս մեջ, որ
Երբևիցե դուք ասել եք, ինչ պիտի անենք մենք ննջեցյալի համար։ Ասեմ, այս 15 տարվա ընթացքում մեկ կամ երկու դեպք եղել, որ ինչ-որ մեկը բարեկամներից մահացել է և հարազատները որդին կամ ինչ-որ կինը մոտեցել, ասել են «Տեր հայր, այսպիսի բան է տեղ ունեցել, ինչ անեմ, որ ինքը լավ զգա իրեն, ինչ անեմ, որ ինքը հանգստության մեջ լինի»։ Այսինքն մեծամասամբ մարդիկ մոտենում են եսասիրական դրույթներից, իրենց համար դիմացինի մահը սեփական անձի կործանում է նշանակում, որ ճիշտ չէ։ Նախ, որովհետև մենք գիտենք, որ ինչ որ մի օր մենք էլ մեռնելու ենք եւ այնտեղ հանդիպելու են հոգիները, դա արդեն հասկանալի է, եւ երկրորդն էլ աստծանով ամեն ինչ չի վերջանում։ Որ Սարաքյանն ասում է, մենք հույսը դրել ենք Աստծո վրա ոչ թե այս կյանքի համար, այլ հանդերձյալի, ով հակառակն է մտածում եւ հավատում է Աստծուն միայն այս կյանքի համար, ողորմելի է, քան մնացած բոլոր մարդիկ։ Հասկանում եք, ընկալելի է, հասկանալի է մարդկանց ցավն ու վիշտը, կարոտը, կապվածությունը եւ դրանից հետ բխող բնականաբար այդ լացը եւ կոցը, բայց այս ամենը տեղի է ունենում ինչու՞, որովհետեւ մարդը հեռացել է աստվածային ներկայությունից, մարդը հեռացել է աստվածային շնորից, հավատում է միայն խոսքերով, խոսքի վրա, արտահայտությամբ, հայտարարությամբ, բայց ոչ թե ապրած կյանքով եւ գործով։ Առաջ մահը չէր կարող լինել մարդկանց համար աշխարհի ամենամեծ ողբերգությունը։ Մի օր ծնվել ենք, մի օր պիտի մեռնենք, որովհետև իրենք վստահություն ունեին, որ իրենք այնտեղ հանդիպելու են, որ այս կյանքը ժամանակավոր ընթացք է, պրոցես է, գործուղում է։ Երբ որ մարդ գնում է գործուղման, կինը կամ երեխաները չեն ողբում, չէ, այսպես աղեկտուր, բայց գիտեմ, որ վերադառնալու է, այդ վստահությունը կա, բայց իրականության մեջ դու չգիտես վերադառնալու է թե չէ։ Ճանապարհին հազար ու մի խնդիրներ կա, Աստված պահապան ամեն բանից, բայց այն ամենալավ խնդիրներ շատ են, պարագաներ, դժբախտ դեպքեր, իսկ այստեղ այս պարագային 100 եւ ավել տոկոս անոնց վստահություն կա, որ դու հանդիպելու ես քո սիրուն, քո հարազատին, բարեկամին, ով հեռացել ես աշխարից։ Խնդիրն այն է ուղղակի, որ մարդ հարազատ կորցնելուց մտածում է, այստեղ էլ է գալիս էլի եսասիրություն, որ իր հանդեպ Աստված դաժան գտնվեց եւ նման պատիժ տվեց։ Մահը չի կարող, ես ասացի նորից, մահը որպես պատիժ չի կարող լինել։ Ընդհանուր մահկանացու դառնալը դարձավ մարդկանց համար պատիժ, բայց արդեն անհատի համար մեռնելը պատիժ չի կարող լինել ինչ որ մի բանի դիմաց, որովհետև Աստված ուզում է ոչ թե մեղավորի մեռնելը, այլ նրա ապրելն ու փրկվելը։ Իսկ երբ գիտակցում ես, որ բարեկամդ հարազատդ մահացել է, բայց նա կյանքը ճիշտ ճանապարով չի ապրել, այս դեպքում դու պատասխանատու ես նրա համար։ Ոչ, ոչ, եթե դու իրեն չես բացահայտել Աստծո մասին գաղափարը երբևից է, եւ ինքը չի իմացել, եւ դու ես, դու պետք է իրեն այդ բերեի լույսը, որովհետեւ ուրիշ տարբերակ, ուրիշ տեղից ինքը չէր կարող ստանալ, այո, դու այնքանով ես մեղավոր, որ իրեն չես բացահայտել լույսի տեղը, որ դու հացկել ես, իրեն սոված ես պահել ես առումով, բայց երբ որ դու ամեն ինչ արել ես, որ այդ մարդ Աստծուն ճանաչի, գնա դեպի փրկություն, փրկագործվի, հա, եւ ինքը չի ընդունել, այլևս դու անպարտ ես իր արյունից, իր արյունն է իր գլխին, ինքը չի ուզեցել պարզապես, ոչ թե որ դու վատ ես բացատրել, այլ պարզապես չի ուզեցել։ Քրիստոս ոչ մեկին չէր համոզում, նա ասում էր՝ «Եկ իմ ետևից»։ Տերեր, իսկ մինչև Քրիստոսի գալը, մահանալը եւ հարությունը հին գտակարանում հարություն չկար, մարդիկ մահանում են եւ գնում են միանգամից դժոխք։ Բայց այդ ժամանակ եւս կար քրիստոնեություն։ Չկար, քրիստոնեությունը սկսվեց Քրիստոսով։ Իսկ մինչ այդ Աստված մահվան եւ կյանքի գաղափարը ինչպես էր հասցնում մարդկանց։ Այստեղ արդեն ի հայտ են գալի մարգարեությունները, որով մարդիկ հույսով ապրում են, որ ինչ-որ մի օր պետք է գա փրկիչը, եւ այն գաղափարը, որ եթե իրենք ճիշտ ապրեն, իրենք ավելի քիչ են տանջվելու մահվանց հետո, բայց որ միանշանակ բոլոր հոգիները իջնում են դժոխք, դա այդպես էր։ Մի քանի հոգի պարզապես փրկագործվեց։ Այսինքն այդ ընթացքում մարդ կյանքը ընկալում էր ավարտուն, ինչ որ process, այսինքն ընկալում էր միտեղ, որտեղ ավարտվեր է կյանքը։ Այո, ընկալում էր որպես այդպիսին ավարտուն, իսկ հետագան մշուշոտ էր, կար գաղափարը, բայց մշուշոտ էր իրեն համար, այնպիսի հստակ եւ պայծառ չէր ինչպես քրիստոնեության մեջ։ Իսկ մարդ կարող է փրկված լինել արդեն իսկ ապրելով։ Եթե դու այդ կյանքի ընթացքում ամեն ինչ իրականում գեղեցիկ եւ ճիշտ ես կատարում եւ դու սրբանում ես, արդեն իսկ փրկվում ես։ Հետաքրքիր է, որ մարդու կյանքի տևողությունը ժամանակի ընթացքում սկսեց կրճատվել
Եթե այն ժամանակ մարդիկ ապրում էին 100 անգամ ավել տարիներ, հիմա մարդկանց կյանքի տևողությունն ավելի նվազել է։ Արդյոք դա չի զրկում նրան հնարավորությունից այս կյանքում իր առաքելությանը հասնելու, ճիշտ կատարելու կամ այդ ընթացքին իր մեղքերը քավելու։ Բայց նաև դա կարող է նշանակել, որ ինչքան շատ ապրի, այնքան շատ մեղք գործի։ Այսինքն կյանքի օրերի առատությամբ չէ պայմանավորված մարդու փրկությունը։ Մարդ կարող է մեկ օրվա իր զղջումով փրկագործվել և իր ապրած 50 տարին ընթացքում դատապարտվել անդադ։ Այո, մարդու կյանքի օրերը սկսեցին կրճատվել, որպեսզի մարդը ավելի քիչ մեղք գործի, որպեսզի մարդը իրականացնի առաքելությունը այդ չափի մեջ։ Առաջ անելիք շատ կար, մարդիկ պետք է զարգանային, աճեին, բազմանային, լցնեին երկիրը, դրա համար ժամանակ էր պետք։ Եվ այդ իսկ պատճառով կյանքի ընթացքը երկար էր դրանց։ 900 միջև տարի ապրում էր, Ադամ ապրեց 970 տարի։ Եվ այդ ընթացքում ունեցավ բազում աղջիկներ և տղաներ, որոնց շնորհիվ երկիրը լցվեց։ Հաջորդ ավելի քիչ, մյուս ավելի քիչ, մյուս ավելի քիչ։ Իսկ կա ծրագրավորված։ Աստծո կողմից ամեն ինչ ծրագրավորված է։ Մարդու կյանքի պրոցեսը, բայց մարդու ընտրությունը երբևիցե ծրագրավորված չէ։ Դրան էի ցանկանում անդրադառնալ, այսինքն Աստված տվեց մարդուն կյանքը որպես շնոր։ Եվ մարդ ինքն է որոշում ինչ անել այդ կյանքի հետ։ Երբեմն մարդ չի ընդունում այդ կյանքը և մանավանդ որպես շնոր չի ընդունում դա։ Էդ արդեն իր գործն է, իր խնդիրն է, իր ընտրված է։ Այստեղ ընտրության հնարավորություն չունի։ Ծնվելու պարագային չէ, ընտրության հնարավորությունը ծնողներին է տրված, քանի որ ինքը ընտրելու տարիքում չէ, որ ընտրի։ Ես ասում եմ, երբ որ ինքը մեծանա, ինքը կարող ընտրել անգամ ապրել և չապրել, բայց դա իր հետևանքներն ունի։ Քանի ինքը դեռ փոքր է, ինքը հոգացության ներքո է և իր փոխարեն ընտրում են ծնողները, որ դպրոցը գնա, որ դասերին մասնակցի, բայց երբ որ ինքը չափահաս է դառնում, այլևս իր փոխարեն ոչ ոք ընտրություն չի կարող կատարել։ Այդ պահին էլ ինքը կարող է ընտրել, ապրել կամ մեռնել, բայց յուրաքանչյուրի դեպքում ունի, յուրաքանչյուր դեպքը ունի հետևանք։ Իսկ երբ մարդ ցանկանում է մահանալ, արդյոք դա եվս իր կամքը չի և… Ոչ ծնունդը և ոչ մահը ենթակա չեն մարդու կամքին ցանկությանը։ Եթե դա արվում է մարդու ցանկությամբ, դա կոչվում է մեղք, սպանություն։ Կլինի անձնասպանություն, կլինի դիմացին սպանություն, կլինի խնդրանք, որ իրեն սպանեն, այս ամենը նույնպես մեղք է համարվում, որովհետև ես ասացի, անգամ հիվանդ մարդը իր մահճի վերջին վայրկյանին նույնպես կատարում է առաքելություն Աստծո կողմից։ Երբ որ ավարտվում է առաքելությունը, նոր մահը վրա է հասնում։ Կարող է մարդ 7 տարի տանջվել անկողնու վրա, չմահանալ, մարդիկ ասեն ինչի Աստված հոգին չի վերցնում և այլն, տանջվեցինք և այլ, բայց դա նույնպես առաքելություն է։ Ով գիտի, գուցե իր հիվանդ վիճակի միջոցով ուրիշները իրեն ծառայելով մաքրագործվում են իրենց գործած սխալներից։ Ավելի հեռու են մնում մեղ գործից, որովհետև զբաղված են նրան ծառայելով, և այդ տեսակով է առաքելությունը իրականացվում։ Եվ շատ նման բաներ։ Այդ իսկ պատճառով Աստված ինքն է որոշում ում մահ տալ։ Այո, երբեմն մենք ասում ենք, ուֆ, մեռնենք, պրծնենք այս կյանքից, այս ինչ կյանք է, եւ այլն։ Եվ կամ հոգնած տատիկներ կտեսնես 90-95 տարեկան, որոնք որ հոգնել են ապրելուց, ասում են, շատ եմ հոգնել ապրելուց, ուզում եմ արդեն գնամ հանգստի, վերջնական վերջին թոշակիս, այսպես ասած, եւ Աստծուն հանդիպեմ։ Բայց էլի ու էլի Աստված է որոշում իրենք երբ հեռանան այս աշխարհից, քանի որ քանի դեռ չեն հեռացել, անելիք ունեն։ Լավ, իսկ ինչպես գտնել, հասկանալ, որն է քո անելիքը, և եթե դա պարտադիր չէ գտնել և հասկանալ, եթե դու որպես քրիստոնյա հաջողված ապրում ես, նշանակում է քո հավատքի միջոցով դու դա կատարում ես։ Եթե դու քո ծառայությունը կոնտրած ուղին, քո կարգավիճակը ճշմարտության պահում ես, մայր ես, քույր ես, եղբայր ես, հայր ես, ամուսին ես, ճշմարիտ կերպով պահում ես, նույնպես քո առաքելության մեջ ես, որովհետև այդ առաքելությունը անկախտորեն կապված է մարդու կյանքի ընթացքի հետ, իր ընտրածուղու, ճանապարհի, գաղափարների, գործերի հետ։ Իսկ երբ բարձի թողի վիճակում ես թողնում քո կյանքը, ասելով, որ եթե լինի, կլինի, կամ, հա, կյանքին լինելու է, կյանքին, այսինքն երբ որ դու վերաբերվում ես որպես
Անձրևի, որ կարող է գա, կարող չկա։ Չկա, կամ ինչքան ապրեմ, այնքան կապրեմ, այդ ընթացքում ինչ հասցնեմ կանեմ, հա, այսպես կյանքին վերաբերվելը արդյոք մեղք է։ Այո, դու չես օգտագործում այն շնորը, որ դու ունենում ես։ Երբ որ դու մոտենում ես այդ ամենին այդ մեռածի հոգեբանությամբ եւ կամ պարզապես կյանք չունեցող հոգեբանությամբ, նախ քրիստոնյան չի կարող նման բան ասել եւ նման կերպ պատկերացնել, որովհետեւ քրիստոնյայի համար կյանքը պարգև է, աստուծ նվեր է, գործելու, ծառայելու առիթ է եւ դե կլինի, կլինի, չի լինի, չի լինի նման բաներ ասելը քրիստոնյայի համար հարիս չէ։ Դա ասում եմ մարդ, ով աստուծ հեռու է, եթե մարդ աստուծ հեռու է, ամեն ինչը կարող է անել։ Իսկ ինքնազոհաբերությունը չկա ավելի մեծ սեր, քան այն, որի շնորհիվ կամ պատճառով մարդը կարող իր անձը տալ ուրիշի համար։ Քրիստոսի մեջ այդ ինքնազոհաբերությունը կատարյալ տեսքով մենք տեսանք, ինքը եկավ, իր անձը տվեց բոլորիս համար։ Սա փրկություն է այդ անձի համար, մարդու համար։ Տերեր, իսկ երբ մարդ իրեն զոհում է ոչ թե սպանելով կամ մահանալով, այլ իրենից կտրելով, թեկուզ մայր եւ երեխա օրինակը բերենք, ամեն ինչ զոհաբերում է իր երեխայի համար, արդյոք այդքան տալն էլ ճիշտ է քո կյանքից։ Գիտեք, երբ որ դու սիրում ես քո երեխային ավելի շատ, քան թե Աստծուն, այդ սերը սկսում է կործանել երեխային եւ ցանկացած մեկին։ Այդ իսկ պատճառով Աստված ասաց. ինձանից ավել ոչ ոքի չսիրեք։ Ում էլ սիրեք իմ միջոցով պիտի սիրեք, որտև ես այդ ավելորդ սերը ինձ եմ վերցնելու։ Ոչ թե որ ես այդպես եմ կամենում, այլ որպեսզի դու չկործանվես այդ սիրո ավելցուկից, որպեսզի երեխան լկստված չմեծանա, որպեսզի երեխան հասարակության պատուհասը չլինի, ինչպես մենք տեսնում ենք տարբեր ֆիլմերում, սերիալներում, որ չափից ավելի երեստաված երեխան ինչ է մեծանում, ինչ է դառնում իր կյանքի ընթացքում։ Եղել են ձեր կյանքում դեպքեր, երբ զգում եք, որ ապրում եք, եւ զգում եք, որ կյանքը մահացած է։ Միշտ եմ զգում, որ ապրում եմ, իսկ մահացած ոչ թե կյանքը մահացած է, այլ երբ որ դու զգում ես, որ չես կարողանում ինչ որ մեկին օգտակար լինելս, եւ քեզ թվում է, որ օրը անիմաստ անցավ, որ ինչ որ մեկին երբ որ չօգնեցիր, այնպես չի, որ ամեն մարդ պետք է իրեն փրկի, չրճակի եւ բոլորի հոգսերը հոգա, չէ, բայց երբ որ դու զգում ես, որ այդ օրվա ընթացքում դու չկարողացար որևից մի լավ բան անել, մարդուն հետ բերել ինչ-որ մի վատ բանից, կամ պարզապես ժպիտ պարքի ուր այդ մարդուն, թվում է, թե այո, կյանքը մեռած է։ Ետ գալու ճանապարհը գործել, հավատն առանց գործերը մեռած է։ Տերեր, եւ որպես ամփոփում, ինչ խորդ կտակ մերուն կնդիրներին, երբ նրանք մտածում են կյանքի եւ մահվան գաղափարի մասին, չտխրել թե նրա համար, եթե դժվար կյանք ունեն, եւ ճուրախանալ կամ չտխրել լավ կամ վատ մահվան համար։ Ընդհանրապես, թող մարդիկ հիշեն հետևյալը, որ մահը նաև ազատագրում է։ Ազատագրում է տարապանքներից, ազատագրում է չարի ազդեցությունից, ազատագրում է սեփական սխալների պատճառով ինչ-ինչ պատիժներից եւ այլն եւ այլն։ Եվ այդ ազատագրումը տրվում է Աստծո կողմից։ Կյանքները տրվում Աստծո կողմից, եւ այն պետք է ապրել հաճույքով, ուրախությամբ, պարկեշտությամբ եւ այնպես, որ երբևիցե չհամաչես քո ապրած ամեն մի վայրկյանի եւ կամ օրվա համար, որ ամեն անգամ գիշերը քնելիս դու հասկանաս, որ այդ օրը ոչ թե անիմաստ ապրել ես, այլ այդ օրը դու նվիրել ես քո շրջապատներին եւ իրենք հաճույք են ստացել դրանից, իրենք երջանկացել են դրանով։ Սա է կյանքի ապրելու իմաստը։ Տերեր, արդյոք քրիստոնեությունը անհատի եւ անհատական կրոն է։ Այսինքն, քրիստոնեության մեջ կան արժեքներ, արժեհամակարգեր, բարոյական ինչ-որ պատվիրաններ, օրենքներ, որոնց բոլորն են հետևում, սակայն այստեղ նաև անհատականության, թե ով ինչ արեց, որպես անհատ է, չէ՞, նա պատժվում կամ շնոր ստանում եւ այլն։ Այս անհատականության եւ շրջապատի միջև ինչպես բալանսի գաս, որ ոչ ես այդ կերակշռի, ոչ էլ դուժի դրանից։ Գիտեք, բալանսի խնդիրը չէ այստեղ։ Մարդուն կյանքը տրված է ապրելու համար զուտ, եւ այդ ապրելու միջոցով արժանի դառնալու հանդերձալ կյանքին։ Եվ այս ընթացքում դու ունես պարտավորություններ, եւ որոնք պետք է իրականացնես։ Պարտավորությունները, որոնք որ իհայտ են գալիս քո ընթաց ուղուց եւ կամ քո կարգավիճակից, ովքեոր եթե քրիստոնյա ես, ապա որոշակի պարտավորություններ ավելանում են, չէ՞։ Այդ ընթացքում դու անհատ ես, թե անհատ ես։
միշտ էլ անհատ ես եղել եւ միշտ էլ անհատ լինելու ես, բայց դու չես կարող զատես քեզ հասարակությունից այն իմաստով, որ բոլորը Քրիստոսի եկեղեցու անդամներ են։ Եթե Քրիստոս կամենար, որ եկեղեցի որպես այդպես լիներ փոքրիկ-փոքրիկ անդամներ, ինքը այդպես էլ կաներ, բայց եկեղեցու ուժը իր հավաքականության մեջ է նաև։ Եվ Քրիստոս ինքն է հորդորում, որ մեկ երկու հոգով նստեք աղոթք արեք եւ ձեր ուզածը դες կտրվի։ Այդ իսկ պատճառով եկեղեցի հասկացողությունը եւ եկեղեցում փրկության հասկացողությունը անհատական չէ, այլ ընդհանական է։ Դու անհատ որպես անձ գործում ես, բայց այդ քո գործունեությունը ուղղված է հասարակության ծառայելուն, օգնելուն, փրկելուն եւ այլն եւ այլն։ Որի ընթացքում դու չես դադարում որպես անձ լինելուց, անհատականություն լինելուց, որովհետև քեզ որպես այդպիսին են սիրում։ Քեզ չեն սիրում մեկը եկեղեցու միջից, այն աղջիկը, որ կա միշտ եկեղեցու միջից, մենք իրան ենք սիրում։ Ոչ, նրանք առանձնացնում են, ասում են Հասմիկը, որ որ այսպիսին, այսպիսին, այսպիսին է, մենք իրան սիրում ենք։ Մոտեցումը անհատի է մոտեցում։ Տեղի գալիս, երբ որ դու պատասխանատվություն ես սկսում գրել ինչ-որ մեկի համար, եւ կամ պարզապես ծառայում ես ինչ-որ մեկին, եւ այն մոտեցումը, որ ցուցաբերում ենք քեզ, նաեւ փոխանցում է այդ մարդուն, այսինքն բարի վերաբերմունքը, հարգանքը, սերը։ Դեր քրիստոնեության միջոցով մահը կարծես իմաստափոխվեց, այսինքն երբ մահը ինչ-որ բանի ավարտ էր նշանակում, ապա այստեղ մահը երբեք չի կարող ավարտ լինել, որովհետև մենք գիտենք, որ կյանքը շարունակում է։ Դու լինես քրիստոնյա, թե չլինես քրիստոնյա, մահվանից հետո քո հոգիդ այնուամենայնիվ շարունակում է ապրել։ Քրիստոնյա լինելով դու կարողանում ես քո այդ հոգին փրկել, եւ չլինելով պարզապես օգնում ես չարին կործանել այդ հոգին։ Սա ամբողջ խնդիրը։ Եվ երբևիցե մահը չի եղել ավարտ եւ կամ վերջ, այն եղել է ինչ-որ մի բանի ավարտ եւ սկիզբ ինչ-որ մյուսի, ֆիզիկական գոյի ավարտ եւ սկիզբ հոգեվոր անմահության։ Շնորհակալ եմ Տերեր, օրնեցեք։ Աստված օրհնի։ Հիշեցնեմ, որ այսօր տաղավարում հյուրընկալել ենք Արատյան հայրապետական թեմի Քանաքեռի Սուրբ Հակոբ եկեղեցու խորհրդակատար Դեշմավուն Քահանա Ղևոնդյանին։ Հաղորդումը բարեց Հասմիկ Թամամյանը, ցտեսություն։